տանիքում ապրում եք 9 հոգով։ 4 չափահաս, 5 անչափահաս երեխաներ։ Քան տարեկան են ձեր երեխաները։ Ես երեխաները մոտ 13 տարեկան է, 12-ն էս, 1-ն է, 10-ը, 1-ը, 8-ը, 6-ը։ Ձեր ընտանիքի վիճակը կներկասնեք, հիմա ինչ խնդիրներ ունեք։ Սունունդի հիգենայա, ամեն ինչի կարիք ունեք։ Ինչ չունեք հիմա։ Հիմա պասուտ չունեք։ Ինչ չունեք։ Պասուտ, խոհանոցը պարագաներ չկա։ Դե սունունդն է, հիգենայի պարագաներն է, դանք չունեք։ Ո՞նց է։ Վերցնում եք, այս ինչքան վախտ է, բենչ են տալիս, բոմուշ։ Մագազինան էլ է 7 օրոք, խանութը քինամակ 7 օրոք։ Պարտկով, հա։ Դե պարտկով էլ եմ 7 օրոք, հա, փողոստանում տա։ Սիցունը 40 գլուսիցուն են, աջակցություն են, վերստանում տանում տա։ Ինստող մագազինի կա, տղասմ 7 օրոք։ Աշխատելու հնարավորություն չկա։ Ինձ աշխատելու հնարավորություն չէ, հանամ չկա։ Համուսինս թե խոզեր բենը դիերակալա տրանավիլեց, դե խոխումցունը դիսկա էլ չում։ Դե ասի միտող աշխատին բենանի հմերջիլեք եմ լոգկուջու խոխեք են տստանիս։ Փող ստանողն ենք ես ուրսա մինել իմ պատրոնը։ Իմ պատրոն ստանում այն անճարի իմ փողնա իրանճայերնա 7 օրոք, ջրշում ունի, շաքար ունի, դեղերա անում, հա, դեղերա անում, իրանց հիվանդություններ ունի։ Ուզում ասեմ, եթե այդ աջակցությունը նա մինա թե այդ փողնա, բայց ստանում եք աջակցությունները նորմալ։ Աջակցությունները նորմալ չէ, աջակցությունները շատ ուշ են տալիս, ուշ ուշ եք ստանում։ Դի որ ամենամի ստանելա, ասոս ստանը կլինիլի էլա ձերներիս, բայց որ ամենամիս չեն տալիս, ատե ոնց որ ասել եմ, էլի ստղ խանութ կա, թմեմ առավ դուրանում։ Դուք ունակ հիմատան ինչ գույքի կարիք ունեք։ Դի շվաներ կա կուզիք, շվաներ կա չկա, դի կրվատնեն են ակա։ Պահարանը չկա։ Իսկ բան որտեղ էիք Արցախում ապրում։ Արցախում ապրում եք Աշան գյուղում։ Որ շրջանում, հա։ Մարտունու շրջան, գյուղ Աշը։ Դե լավ գիլալ ապրեիս, տունը իլալա, վարկը գերկալալ, տուն երկալալ, խոզերը գիլալ պահեիս, լավ ապրեիս գիլալ, ես գործունը իսի միլալ, ամուսինս գործունը իսի էլար, լավ գիլալ, եկալոք ընգաստող, չանիք։ 19-ը որ սկսվեց, հա, ինչ իրավիճակ էր ձեր գյուղում։ 19-ը շատ պիս, շատ պիս վիճակում եք։ Ես աշխատեիս իմ եղալ, գյուղոց բենեց գործից եկալ ընտուն, ես մեր հարևանը տղան ամուսնացրած է եղալ, զանգելա թակիկյակ չայ կոֆե խմեք։ Նա գնացել ենք դեղ չայ կոֆե խմեիս, արդեն տսալամ են տղավ թխումը։ Կրակում են։ Կրակում են, հա։ Դուս եմ եկել վաստալավ եկալոք տոն, տսավ խոխեքը ծոծովալա, երեխեք գալիսի։ Դպրոցում դա կեսի տունն են եղել։ Հնատի վախից փախել եք մեր հարևան աստուն, երեխեքը վերցրել եմ, գնացեն դեղ։ Շատ պիս ահավոր վիճակայողը։ Գյուղի վրա էին կրակում։ Գյուղի վրա չէ, բայց բանին գյուղի կողքին է պոստերի բենում կրակում են։ Ինչքան էր գյուղը պոստերից հեռու։ Չգիտեմ։ Մոտ էին։ Ոչ, չա։ Մոտ էին, չկներ, շատ պիս ահավոր։
Բա ինչքան մնացիք? Սեպտեմբերի 20-ը, չէ, 30-ն են։ 30-ն թե 29-ին դուսկի կան մեքենա։ 30-ն։ 29-ին դուսկի կալ, 29-ի է 30 այդ արանքում շենից։ 29-ին դուսկի կալ, 30-ն։ Ո՞նց դուսկի կալ։ Ո՞նց անցավ այդ դուրս գալու պրոցեսը։ Շատ փիս։ Պատմեք էլի արում։ Դու դուրս գալուց եկել եք Ստեփանակերտ տալիս։ Ո՞նց հասակ Ստեփանակերտ։ Շատ փիս վիճակում հասել եք Ստեփանակերտ։ Այդ ինչ ա նշանակում էլ է փիս, նկարագրեք ինչի միջով եք անցել։ Թորքերի միջով։ Թորքերը կաղնած են հարավի յալում են, լա թորքերը կաղնած կրասնեբեն, լող թորքուն էլ անդաղեք։ Թորքերի կողքով եկալըք անցավ, եկալ հասած։ Գյուղից որ դուրս եկաք, Թուրքիի թշնամին կանգնած էր։ Հա, գյուղից որ դուրս եկել, արդեն այս մարտուն է չհաշված Ստեփանակերտը, արդեն լող ճանապարհին թորքերին եղավ։ Դե թորքերի միջով անցել եք, հասել Ստեփանակերտ, եկել տալիս տոնը, երկու կողմ դեղ կացալք։ Սիմեկին Բեն երևի շարժվալը պետք է։ Իրանք կանգնացրեցին ձեզ, ինչ ասեցին։ Հա, կանգնացրեցին, դե դի ոչ մի բան չեն ասել։ Գյուղից որ գալիս եք, տեղ չեն կանգնացրել։ Հա, հակարիքն են կանգնացրել։ Հա։ Արդեն որ հասել եք Ստեփանակերտ, Ստեփանակերտից որ եկել եք, այդ չխենն իրանք այն հակարիք կարմուջում կանգնեցրել, բան են արել, այն ջուր են տվել, ասել եք չեք վերցնում, չեք ուզում։ Ձեզ պահեք ձեր ջուրը, չենք վերցրել։ Բայց դե ինչ որ ուրիշ բան ասեցին ձեզ կամ ո՞նց էր վերաբերմունքը։ Հայ, դե դի բան չեն ասել։ Դե դաց է, վեր նայում ես, վախում ես։ Ինչ ա, դա իրանքը, չգիտեմ, շատ պես, ահա որ ճակայլը։ Երեխաները ոնց որ տեսնում էին ճշնամուն ինչը։ Վախենում են։ Երեխաները վախենում են։ Երեխաները գալիս լացում են։ Մամ, եթալու է Երևան, չեք ուզում մեր Ղարաբաղը, մեր Շենը, մեր տոնը։ Ասել եք ոչ ժամանակավոր, ժամանակավոր է։ Գինեք են 44 օրյա պատերազմը ոնց իլալանդի մի քանի վաղտ գենակյակ։ Եկա խոխակե մնացած տա։ Շատ պիս համակր բեննանում, ստող ծվերոզում չոնաս մակինիք մեր շենը։ Մեծ աղջիկ ես ամսեն չի ստող բանանում։ Երեխեք ինձ համար շատ դժվարա։ Հրնդած ծնողներին թողա, աղջայի լախբերին թողա, երկու ամսեկան երեխայիմ թողա, ծտը շատ պիս ահավոր վիճակա։ Եկ հատունեք գերեզմանները։ Գերեզմանները սմում։ Պատերազմի ժամանակա ձեր եղբայրը զրող է։ Չէ, մութարա այլ էլ։ Ես երկու ամսի կան երեխան ա, իր անթայը էլ ես ակնոսայա վկրում ա։ Ինչ ասեմ։ Իսկ ես ձեր խնդիրների հետ կապված հեճում եք դիմել, ինչ են ասել։ Պետի հալանքի ում դիմել։ Կառավարություն ա, պաշտոնյայա կամ ինչ-որ մի հատ ուրիշ բան հադիմել եք, թե չէ։ Չէ, ինչ կարի։ Գույքի խնդիր ունեք։ Հա։ Ինչ կոնկրետ։ Թվարկեք, որ եթե ինչ-որ մարդիկ ուզեն ձեզ օգնել, իմանան էլ ինչով օգնեն։ Հա, դե սեղան չունեք, աթոռնեյա։ Թե որ ասել եմ, շվաներ կան։ Շվաներ։
Ասել են սարնարան պիտի տան, մասպեր տարանա, դա պիտի տան սարնարանա։